ճիշտ է, բավական երիտասարդ բժշկական կենտրոն է, այնուամենայնիվ Սլավմեդը կատարել լուրջ նյութական ներդրումներ, հատկապես ախտորոշման ծառայությունների բնագավառում, այդ թվում նաև լաբորատոր ծառայությունների բնագավառում։ Այսօր Սլավմեդը հագեցած է աշխարհի առաջատար արտադրողների կողմից արտադրված լավագույն ավտոմատ սարքավորումներով, որոնք յուրաքանչյուր հիվանդանոց հպարտություն կհամարեր ունենալ։ Գենսաքիմիական հետազոտությունները կատարվում է շուկայում շատ հայտնի Random Access-ը ֆիրմայի արտադրության լրիվ ավտոմատ սարքավորումով Cobas 111 սարքավորումով։ Ապարատը լրիվ ռեակտիվների եւ արյան շիճուկի չափաբերումը կատարում է ավտոմատ ձևով, այսինքն որևէ սուբյեկտիվ գործոն այստեղ գործել չի կարող։ Բացի դրանից ապարատը խիստ կրճատել է ինկուբացիոն, այսինքն գաղտնի այն ժամանակահատվածը, որը պետք էր շիճուկի եւ ռեակտիվի փոխհարաբերման համար, որը ապահովում է այդ ռեակցիայի կամ այդ հետազոտության օպերատիվությունը։ Բացառիկ առավելություն եմ համարում ապարատի համար նաեւ այն, որ աշխատանքի մեթոդը հնարավորություն է տալիս մեծացնել հուսալիությունը, հետազոտությունների արդյունքների հուսալիությունը, ոչ մի կապ չունենալ լով շիճուկի օպտիկական հատկությունների հետ։ Մեր բժշկական կենտրոնը եզակի կենտրոններից է, որտեղ կատարվում է ներվիրահատական վիճաբանական հետազոտություններ, հատկապես այն դեպքերում, երբ գոյություն ունի կասկածելի ախտորոշում կամ վիճելի ախտորոշում, եւ վիճաբանական հետազոտության հիմնական նպատակն է պարզելու վիրահատության ընթացքում պրոցեսի որակը, պրոցեսի տարածվածությունը, այսինքն մետաստազներ կան լիմֆատիկ հանգույցներում կամ հարակից օրգաններում թե ոչ, եթե կատարվում է օրգան պահպանողական վիրահատություն, ապա վիճաբանական ներվիրահատական հետազոտությունը հնարավորություն է տալիս որոշելու վիրահատության սահմանները։ Մեզ համար հպարտություն է մեր ունեցած Cobas 411 ավտոմատ ապարատը, որը իրականացնում է մոտավորապես 85 ցուցանիշների հետազոտություն 10 ոլորտի համար։ Դրանք հորմոնալ հետազոտություններն են, օնկոմարկերներն են, կարդիոլոգիական հետազոտություններ են, ինֆեկցիաների, հակամարմինների հետազոտություններ են, հղիության, վաղ ախտորոշման, կնոջ վերարտադրողական ֆունկցիայի հետազոտություն, դիտարկություն շուկայում գոյություն ունեցող ուրիշ լրիվ ավտոմատ ապարատների մեթոդը էլեկտրոհեմիլյումինեսցենցիայի մեթոդն է։ Ուզում եմ նշել, որ այսօր մեզ մոտ աշխատում են բժշկուհիներ, որոնք մեծամասամբ վերապատրաստվել են արտասահմանյան կլինիկաներում, որոնք ունեն վերապատրաստում Երևանում, որոնք շարունակական զբաղվում են իրենց մասնագիտական կարողությունների կատարելագործմամբ և որոնց աշխատանքը որևէ խնդիր չի առաջացնում մեզ համար։ Սլավմեդում ինձ համար ամենամեծ ձեռքբերումը դա կոլեկտիվի հետ թիմային աշխատանքն է։ Լաբորատոր հետազոտության արդյունքները իրական արժեք են ձեռք բերում, եթե դրանք խիստ նպատակաուղված եւ խիստ ընտրողական նշանակում են ունենում։ Երբ որ պրեանալիտիկան ճիշտ է կազմակերպվում, արդեն անալիտիկ հսկողություն, այսինքն հետազոտությունները կատարում է բարձր մակարդակով, բարձր որակով, որից հետո արդեն մեկնաբանությունների ժամանակ նորից մենք ունենում ենք թիմային աշխատանք։ Այսինքն մենք ստացած տվյալները ներկայացնում ենք բուժող բժիշկներին։ Ես շատ շնորհակալ եմ մեր Սլավմեդի կոլեկտիվից, երբևիցե չի քննարկվում մեր ստացած արդյունքի իրականության համապատասխանելը, այսինքն բոլորը արդեն ընդունում են, որ լաբորատոր տվյալները խիստ հուսալի են, խիստ սպეციფიկ են, խիստ զգայուն են, այստեղ մենք արդեն պատասխանում ենք մի քանի հարցերի, ինչու պետք է մենք ստանայինք այսպիսի շեղում, որն է պատճառը եւ ինչով պետք է օգնենք մենք հիվանդին։ Thank you.
բազմաթիվ հիվանդությունների ախտորոշման եւ բուժման համար շատ կարեւոր է կենսաբանական նյութի հետազոտությունը։ Կենսաբանական նյութի հետազոտությունը խնդրահարույց մարեի հայտնաբերման նպատակով կատարվում է մարեաբանական լաբորատորիայում։ Մեզ շրջապատող աշխարհում բազմաթիվ են այն մարեները, որոնք հանդիսանում են տարբեր վարակիչ հիվանդությունների հարուցիչներ։ Մարեաբանական լաբորատորիայի դերը հանդիսանում է նրանում, որ հետազոտությունը լիարժեք ավարտին հասցնելուց հետո հայտնաբերվում է խնդրահարույց մարեն և դրվում է հակաբիոտիկների նկատմամբ զգայունություն, որը օգնում է բժշկին ճիշտ կազմակերպելու բուժումը։ Սլավմետ բժշկական կենտրոնում հետազոտությունները կատարվում են դասական եղանակով։ Հետազոտությունները կատարվում են աերոբ, անաերոբ, միկրոաերոֆիլ մանրեների, ինչպես նաև սնկերի հայտնաբերման նպատակով։ Եթե համեմատենք այլ մարեաբանական լաբորատորիաների հետ, կատարվում է բավականին սեղմ ժամկետներում։ Սլավմետ բժշկական կենտրոնի մարեաբանական լաբորատորիայի առավելությունը կայանում է նրանում, որ մարակրկիտ ձևով կատարվում են անաերոբ մարեների հայտնաբերման գործընթացը, որը բավականին բարթանում է սովորական դասական մարեաբանական ճանապարհով կենսաբանական նյութի հետազոտության ընթացքում։ Անաերոբների հայտնաբերման նպատակով օգտագործվում են անաերոստատները, Mitsubishi Gas Pack ճապոնական արտադրության անաերոստատները, ապահովված են նաև միկրոաերոֆիլ պայմաններ ստեղծող գազփակերով, այսինքն կապված ախտաբանական պրոցեսի հետ ոչ մի տեսակի խնդրահարույց մարեի հետազոտություն կոնկրետ հայտնաբերում բաց չի թողնվում։